Մարգարիտա Սիմոնյան անունով մի անհայտ ծագման երևույթ։ Հայաստանի ընտրված առաջնորդի եւ նրան ընտրողների հասցեին թույլ է տվել վիրավորական արտահայտություններ։ Поддерживающим Пашиняна, значит, ненавидящим Россию, неблагодарным тварям, которые за него голосуют, был навсегда запрещен въезд в мою родную страну, Россию. Այս խելագարը ամբողջ աշխարհում հայտնի է որպես խիստ կոռումպացված պրոպագանդիստ եւ ֆեյք լուրերի տարածող։ Սա վաղուց արդեն հայտնի է իր անհավասարակշիռ եւ տենդագին պահվածքով։ Փաստորեն, գրեթե ամբողջ աշխարհի կողմից արգելված լրատվականի ղեկավարը իրեն թույլ է տալիս վիրավորել այլ պետության ազգընտիր ղեկավարին եւ ժողովրդին։ Մարգոն մինչեւ այժմ չի էլ հասկացել, որ ամենամեծ վիրավորանքին արժանի է նա եւ նրա նմանները։ Կլինի Մարգո, թե Ֆիլիպ Կիրկորով, Հայաստանը լինելու է անկախ եւ ինքնիշխան, իսկ դուք ոչինչ չեք կարողանալու դրա հետ անել։ Էնպես որ համակերպվեք եւ պապանձվեք։ Մարգոն հոգով տկար է եւ իր ներսի թույնը չի կարողանում պահել իր մեջ։ Պինդ եղեք։